Երևանում ժամը 17-ին է, Նոր Հայաստան հեռուստաընկերության ուղիղ եթերում իրական լուրերի թողարկման ժամն է։ Տաղավարում կաշխատի Սիրակ Կոհանյանը։ Բարյոր։ Առաջին հանրապետությունը հռչակվեց 1918 թվականի մայիսի 28-ին Սարդարապատի Բաշապարանի Ղարակիլիսայի հերոսամարտերից հետո։ Դա այն ժամանակաշրջանն էր, երբ թվում էր, վերջ այլևս հնարավոր չէ ոչ միայն ունենալ պետականություն, այլև պահպանել ինքնությունը, լեզուն և մշակույթը։ Նիկոլ Փաշինյանի շնորհավորական ուղերձը հանրապետության տոնի արթիվ։ Սիրելի հայրենակիցներ, սիրելի ժողովուրդ, շնորհավորում եմ բոլորիս հանրապետության տոնի առիթով։ Այսօր մենք տոնում ենք մեր պատմության ամենակարևոր իրադարձություններից մեկը՝ առաջին հանրապետության հիմնադրման օրը։ Ինչու է այսօրն այդքան կարևոր մեզ համար։ Երեք պատճառով։ Առաջինը, որովհետև մենք ավելի քան 500 տարվա ընդմիջումից հետո ունեցանք պետականություն։ Երկրորդ պատճառն այն է, որ առաջին անգամ ունեցանք հանրապետություն, այսինքն՝ մի պետական կարգ, որտեղ իշխանությունը ձևավորվում է ժողովրդի կատարած ընտրության արդյունքում։ Երրորդ պատճառն այն է, որ հանրապետությունը Պետությունը, որը ցանկացած ժողովրդի կազմակերպման բարձրագույն ինստիտուտ է, մենք կարողացանք ստեղծել հուսահատության պահին, երբ Հայոց ցեղասպանության մահաբերանիվը շարունակում էր պատտվել։ Հայաստանի առաջին հանրապետությունը հռչակվեց 1918 թվականի մայիսի 28-ին Սարդարապատի, Բաշապարանի, Ղարակիլիսայի հերոսամարտերից հետո։ Դա այն ժամանակաշրջանն էր, երբ թվում էր վերջ, այլևս հնարավոր չէ ոչ միայն ունենալ պետականություն, այլև պահպանել ինքնությունը, լեզուն և մշակույթը։ Սակայն մեր ժողովուրդը կարողացավ որ հասական պահին գործել որպես մեկ բռունցք, ուժերի համախմբմամբ, միասնականությամբ կերտել առաջին հանրապետությունը։ Այդ գործում անուրանալի է Արամ Մանուկյանի, Թովմաս Նազարբեկյանի, Մովսես Սիլիկյանի, Դրոյի, Նժդեհի, Դանիել ու Պողոս Բեկ-Փիրումյանների, Եզդիական Հեծյալ Ջոկատի հրամանատար Ջահանգիր Աղայի, Զենքը ձեռքին կրվող հոգևորականների դերը։ Մեր այս մեծերի և հազարավոր ուրիշ հայրենակիցների ջանքերով ձեռք բերված սրբազան անկախությունը ընդամենը 2.5 տարի անց կորսվեց։ Սրան նախորդեցին պատերազմը, տարածքային ու մարդկային ողբերգական կորուստներ։ Սա տեղի ունեցավ այն պատճառով, որ երկու տարվա ընթացքում Հայաստանի առաջին հանրապետությունը չկարողացավ, չհասցրեց քաղաքական, միջազգային, տարածաշրջանային ինստիտուցիոնալ դիմակայություն ձեռք բերել, իր շուրջը խաղաղություն հաստատել։ Այսօր էլ մեր երկիրը կանգնած է նմանատիպ մարտահրավերների առաջ։ Մեզ մտքի բացառիկ ճկունություն, երկաթյա կամք ու մանանեխի հատիկի չափ հավատ է հարկավոր այդ մարտահրավերները հաղթահարելու համար։ Առաջին հանրապետության հիմնադիր հայրերը ժամանակ էլ չունեցան նորացին պետությունը գլոբալ մարտահրավերների առաջ դիմակայուն դարձնելու համար։ Երրորդ հանրապետությունում մենք ավելիորեն շատ ժամանակ ենք վատնել, բայց Սարդարապատի հերոսները, առաջին հանրապետության հիմնադիր հայրերը, մեզ ոգեշնչում են շարունակաբար։ Ու պետությունը, անկախությունը, ինքնիշխանությունը մեր ազգային ինքնագիտակցության անբաժանելի մաս է այլևս։ Պետությունը, պետականությունը պիտի մեր ամենօրյա աշխատանքի, գորովանքի, պատկառանքի առարկան դառնա, և խաղաղությունը պիտի դառնա այն միջավայրը, որի պայմաններում մենք առաջին հանրապետության հիմնադիր հայրերից ստացած պետականությունը պիտի դարերով փոխանցենք մեր սերունդներին։ Շնորհավոր մայիսի 28-ին։ Շնորհավոր Հայոց պետականության վերածննդի օրը։ Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը, վարչապետ Նիկոլ Փաշինյանը, ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը, Հայաստանի բարձրագույն ղեկավարության, Հայաստանում հավատարմագրված դիվանագիտական ներկայացությունների ղեկավարների հետ հանրապետության տոնի կապակցությամբ այցելել են Սարդարապատի հերոսամարտի հուշամալիր։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի կողմից մայիսի 27-ին հնչեցված հայտարարությունները եւս մեկ անգամ վկայում են ադրբեջանական կողմի ապակառուցողականության, ագրեսիվ եւ ռազմատենչ քաղաքականությունը շարունակելու մասին։ Արտաքին գործերի նախարարությունը հայտարարություն է տարածել Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի մայիսի 27-ին արված հայտարարությունների վերաբերյալ, որում մասնավորապես նշված է.
Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի կողմից մայիսի 27-ին հնչեցված հայտարարությունները ևս մեկ անգամ վկայում են ադրբեջանական կողմի ապակառուցողականության, պայմանավորվածությունների կամայական, իրականությանը չհամապատասխանող մեկնաբանությունների, ագրեսիվ և ռազմատենչ քաղաքականությունը շարունակելու մասին։ Հարևան պետության ինքնիշխան տարածքի նկատմամբ նկարտումները այդ նպատակներին հասնելու համար ուժի կիրառման դիրքերից հանդես գալը ոչ այլ ինչ են, քան արհամարանք միջազգային իրավունքի նորմերի նկատմամբ և լրջագույն կասկածի տակ են դնում Ադրբեջանի տարածաշրջանում խաղաղության հասնելու մտադրությունների անկեղծությունը։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը հարկ է համարում վերահաստատել հայկական կողմի սկզբունքային դիրքորոշումն առ այն, որ Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման շուրջ բանակցությունները պիտի տեղի ունենան երկու կողմերի առաջարկների հիման վրա, որոնք պետք է հասցեագրեն խնդիրների ողջ օրակարգը, այդ թվում Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի վերջնական կարգավորումը։ Ադրբեջանական կողմի շարարկումներով փորձ է արվում Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը ներկայացնել որպես տարածքային վեճ, մինչդեռ այն Արցախը հայության իրավունքների իրացման և էթնիկ զտումների վտանգի բասարման մասին է։ Այս կապակցությամբ հիշեցնում ենք, որ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության 1995 թվականին ստացած միջազգային մանդատը աջակցելու Լեռնային Ղարաբաղի հակամարտության համապարփակ կարգավորմանը շարունակում է գոյություն ունենալ։ Կոչ են անում Ադրբեջանի ղեկավարությանը ռազմատենչ և առավելապաշտական հռետորաբանությամբ չտորպեդահարել առկա ձևաչափերում ընթացող քննարկումները։ Միևնույն ժամանակ միջազգային հանրության ուշադրությանն են հրավիրում պաշտոնական Բաքվից հնչող հայտարարություններին և ակնկալում միջազգային գործընկերների միանշանակ վերաբերմունքի արտահայտումը, ինչի պարագայում միայն հնարավոր կլինի հասնել կայունության և խաղաղության հարավային Կովկասում։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը չի մասնակցելու Արցախի հարցը ներքաղաքական նպատակներով օգտագործելուն ուղղված ազգային ժողովի արտահերթ նիստին։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության քարտուղար Արթուր Հովանիսյանը տարածել է ԿՊ խմբակցության հայտարարությունը ընդդիմադիր խմբակցությունների ազգային ժողովի արտահերթ նիստ նախաձեռնելու մասին։ Սիրելի հայրենակիցներ, ինչպես գիտեք, ազգային ժողովի Հայաստան և պատիվ ունեմ խմբակցությունները հանդես են եկել ազգային ժողովի արտահերթ նիստ հրավիրելու նախաձեռնությամբ հայ-ադրբեջանական և հայ-թուրքական հարաբերությունների օրակարգով։ Ավելի քան մեկ ամիս խորհրդարանական ընդդիմությունում դուրս է եկել փողոցային պայքարի Արցախի փրկության հռչակագրային կարգախոսներով, մինչ այս պահը չառաջարկելով Արցախի հարցի լուծման որևէ տրամաբանական ճանապարհ։ Երբեմնի իշխանություն հանդիսացող խորհրդարանական ուժերը նաև պաշար բացատրություններ չեն տվել իշխանության եղած տարիներին Լեռնային Ղարաբաղի հարցի բանակցային գործընթացը որպես իշխանության երկարաձգման միջոց օգտագործելու, Արցախի շահերը դավաճանելու, հարցը փակուղի մտցնելու իրենց ապացուցված գործելակերպի վերաբերյալ։ Այժմ առավել քան ակնհայտ է, որ խորհրդարանական ընդդիմությունը կրկին փորձ է կատարում Արցախի հարցն օգտագործել բացառապես ներքաղաքական նպատակներով։ Այդ նպատակին է միտված ազգային ժողովի արտահերթ նիստ հրավիրելու նախաձեռնությունը։ Չունենալով ժողովրդի աջակցությունը, հրապարակում չունենալով լսարան, խորհրդարանական ընդդիմությունը փորձում է ազգային ժողովի ամբիոնը օգտագործել որպես քաղաքակատվածը հարանելու լծակ։ Հիշեցնենք, որ ամիսներ շարունակ խորհրդարանական ընդդիմությունը բոյկոտել է միջխորհրդարանական պատվիրակությունների աշխատանքը, հրաժարվելով Արցախի և Արցախահայության շահեր ներկայացնել միջազգային ամենատարբեր հարթակներում։ Սա լավագույնս քողազերծում է ընդդիմության իրական մոտիվները։ Ելնելով վերոգրյալից, հայտարարում ենք, որ քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը չի տրվելու ընդդիմության քաղաքական շանտաժին և չի մասնակցելու Արցախի հարցը ներքաղաքական նպատակներով օգտագործելուն ուղղված ազգային ժողովի արտահերթ նիստին։ Միաժամանակ հայտարարում ենք, որ քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը, օշտված լինելով ժողովրդի ամուր մանդատով, շարունակելու է պաշտպանել Արցախի և Արցախահայության իրավունքներն ու շահերը բոլոր հնարավոր հարթակներում և ջանքեր գործադրել խաղաղության օրակարգը առաջ մղելու համար։ Հայաստանում ժողովրդի իշխանությունը անսասան է, ժողովրդավարությունը անշրջելի, կեցցե հայկական ժողովրդավարությունը։ Մայիսի 28-ին ժամը 10:40-ի սահմաններում ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանումները տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներից, այդ թվում նաև դիպուկահար հրացաններից, կրակ են բացել հայ-ադրբեջանական սահմանի հարավարևելյան հատվածում տեղակայված հայկական դիրքերի ուղղությամբ, ինչի հետևանքով հրազենային վիրավորում է ստացել պարտադիր ժամկետային զինծառայող շարքային Դավիթ Վահանի Վարդանյանը։ Հայաստանի պաշտպանության նախարարությունից հայտնում են, զինծառայողի վիճակը գնահատվում է ծանր։ Պատասխան գործողություններով ադրբեջանական ստորաբաժանումների կրակը լրացվել է։ Շնչող արվեստ, երբ կենթանանում են արվեստի գլուխ գործոցները, նախաձեռնությունը Հայաստանում կյանքի է կոչվում Միացյալ Նահանգների դեսպանատան աջակցությամբ, ներառելով տեսողական և կատարողական արվեստի տարեր։ Այս անգամ արվեստասեր հանրության համար համատեղ նոր նախաձեռնությամբ դռներն է բացել Սերգեյ Փարաջանովի տուն-թանգարանը։ Իմ գործընկերուհի Զարա Ղազարյանը հետևել է ներկայացում ինստալյացիային, որի ընթացքում թանգարանի շենքի բակային հատվածում և թանգարանի ցուցասրահներում վերստեղծվել են ռեժիսորի նրան գույնը ֆիլմից տեսարաններ։
Բավականին մեծ հերթ է Սերգեյ Փարաջանովի թանգարանի դիմաց։ Պատրաստ են երկար սպասել թանգարան մուտք գործելու և շնչելու արվեստի հետ մեկ սենյակով։ Նկարակալից կամ էկրանից պոկված արվեստի գործեր պոկվել ու հայտնվել են մեր իրականության մեջ, տեսնել, զգալ ու անգամ շնչել։ Շնչող արվեստ նախագիծն է, որն այցելուներին օգնում է տեսնել հայկական արվեստը մի նոր ու ուշագրավ լույսի ներքո։ Կենթանանում են արվեստի գործերը, ներկայացում ինստալացիաների ձևաչափում։ Սերգեյ Փարաջանովի տուն թանգարանում ենք, որի բակային հատվածում և թանգարանի ցուցասրահ ներում վերստեղծվել են ռեժիսորի նրան գույնը ֆիլմից տեսարաններ։ Նախագծի հեղինակը Գեղագիտության ազգային կենտրոնի փոքր թատրոնի գեղարվեստական ղեկավար Վահան Բադալյանն է։ Զրուցում ենք մտքի ու իրագործման նախապատմության մասին։ Նախագիծը կոչվում է Շնչող արվեստ, անգլենով Art Alive, առաջին մասը տեղի ունեցել 2018 թվականին, Ամերիկայում Միացյալ Նահանգների դեսպանատան աջակցությամբ է նախագիծը իրականացվում։ Նպատակը կատարողական արվեստների և թանգարանային միջավայրի հանդիպումը ստեղծելն էր ու կենթանություն տալ մեր մշակութային ժառանգությանը, որ մենք ունենք, և նաև հանրության շրջանում ավելի մեծ հետաքրքրություն առաջացնել թանգարան այցելության հանդեպ։ Սա նախագծի արդեն երկրորդ մասն է, նշում է հեղինակն ու հավելում. Առաջինի հաջողությունը ոգեշնչեց շարունակել, մեծ էր արձագանքը, կոնցեպտը նույնն է, գործերն են տարբեր։ Ինչ վերաբերում է հենց այս միջոցառմանը, Վահան Բադալյանն ասում է, նրան գույնը ֆիլմից ընտրել են 3 հատված, փորձելով հնարավորինս մոտ լինել մեծ արվեստագետի գեղագիտությանը։ 18 թվականին շատ մեծ հաջողություն ունեցավ նախագիծը, ֆիլմ ստեղծվեց, որը մեծ դիտումների քանակ ունեցավ, հանդիսատեսը ընդհանրապես հարցնում էր, և որոշեցինք էլի իշնորհիվ դեսպանատան այս տարի կրկնել այս նախագծի երկրորդ մասը, այսինքն երկրորդ մասին անել, հուսով եմ, որ հանդիսատեսը այն էմոցիաները կապրի, ինչով որ մենք սկսել ենք այս աշխատանքը, ուզեցել ենք կիսվել հանդիսատեսի հետ։ Փարաջանովն իր ինքնատիպ եզակի արվեստով հայկական մշակույթը շատ յուրահատուկ ձևով է ներկայացնում, նշում է Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպանատան հասարակայնության հետ կապերի բաժնի ղեկավար Լիա Միլլերը, խոսելով դեսպանատան աջակցության մասին, նշեց. That we know how important arts and culture are to Մենք գիտենք, թե արվեստ ու մշակույթը ինչ մեծ կարևորություն ունեն Հայաստանում, դրանք մեր բոլորի ընդհանուր արժեքներն են։ Այս նախաձեռնության շրջանակներում աջակցել ենք արվեստի ոլորտի մեր շրջանավարտին կյանքի կոչելու նման կարևոր գործը։ Սա հնարավորություն է արվեստը նորովի ներկայացնելու համար։ Ինքս արվեստագետ կամ արվեստի քննադատ չեմ, բայց ըստ իս Փարաջանովի տուն-թանգարանը լավագույն վայրերից մեկն է նման նախագիծ իրականացնելու համար։ Նա իր ինքնատիպ եզակի արվեստով հայկական մշակույթը շատ յուրահատուկ ձևով ներկայացնում։ Մի քիչ դժվար է ապագայի մասին կանխատեսումներ անել, բայց կարծում եմ արվեստն այն ուղղությունն է, որը մշտապես կլինի մեր ուշադրության կենտրոնում։ Մեր ծրագրերի շրջանավարտները երկու երկրների, Հայաստանի և Ամերիկայի 30-ամյա դիվանագիտական հարաբերություններում իրենց կարևոր դերակատարումն են ունեցել։ Կարծում եմ, մեր համագործակցությունը շարունակական կլինի։ Սերգեյ Փարաջանովի տուն թանգարանի տնօրեն Անահիտ Միքայելյանը նշում է. Ստեղծման օրից մինչ հիմա թանգարանը կարևորագույն առաքելություն և մեծ ներդրում ունի հայկական մշակութային կյանքում։ Իրականացնում են բազմաբնույթ միջոցառումներ ինչպես տեղի, այնպես էլ արտասահմանից ժամանած ստեղծագործողների հետ։ Այս համագործակցության մասին խոսելիս տնօրենն ասաց. Երբ որ Վահանը ինքը եկել է, առաջարկել է, միանգամից մեր թանգարանի կողմից համաձայնությունը եղել է, որովհետև մենք ինքներս ականատես ենք եղել, թե ինչպես է ինքը դա, ինչպիսի վարպետորեն է այդ ամենը ինքը իրականացնում, կենթանացնում, հա։ Եվ մեզ համար էլ շատ կարևոր էր, շատ հետաքրքիր, երբ որ Վահանը մտածում էր որ թեմաների շուրջ անդրադառնա, ու երբ որ ինքը մեզ ասեց, որ ինքը նպատակ ունի Սայատնովա կամ նրան գույնը ֆիլմի կադրերը վերարտադրելու, մեզ շատ հետաքրքրեց, ու մենք միանգամից այդ հանգամանքից խանդավառվեցինք, այսպես կարող եմ բնութագրել։ Նշենք, առաջիկայում այս նախագծի շրջանակներում շնչող արվեստը միջոցառում է նախատեսում Գյումրի Ձիթողցոնց տուն թանգարանում։ Զարա Ղազարյան, Մկրտիչ Ոսկանյան, Իրական լուրեր։ Առողջապահության նախարարությունը տարեց տարի անվճար դեղապահովման մակարդակի բարձրացման ուղղությամբ է շարժվում։ Տրամադրվող դեղերի ցանկը պարբերաբար վերանայվում է, ընդլայնվում, ընդգրկելով ավելի արդյունավետ նոր ու ժամանակակից դեղամիջոցներ։
Առողջապահության նախարարությունը տարեց տարի անվճար դեղապահովման մակարդակի բարձրացման ուղղությամբ է շարժվում։ Տրամադրվող դեղերի ցանկը պարբերաբար վերանայվում է, ընդլայնվում, ընդգրկելով առավել արդյունավետ նոր ու ժամանակակից դեղամիջոցներ։ Դեղապահովման բյուջեն 2021 թվականին ամբողջությամբ սպառվել է։ Հավելյալ միջոցներ են տրամադրվել պոլիկլինիկաներին ու ամբուլատորիաներին հավելյալ դեղամիջոցներ ձեռք բերելու համար, ու արդյունքն արդեն տեսանելի է։ Ինչքան որ բարձրանում է դեղերի ապահովման մակարդակը, այնքան նվազում է այդ հիվանդություններից մահացության ցուցանիշները։ Չարորակ նորագոյացությունների բուժման համար անհրաժեշտ դեղերն են 2021-ին անվճար կարգով տրամադրվել քաղաքացիներին, այդ թվում թմրամիջոցներ, ցավազրկող դեղեր։ Անվճար են տրամադրվել նաև շաքարային և ոչ շաքարային դիաբետի, երիկամային անբավարարության համար անհրաժեշտ դեղերը, այդ թվում ծրագրային հեմոդիալիզի համար։ Անվճար դեղեր են հատկացվել նաև հոգեկան հիվանդությունների ախտանշաններ ունեցող, անհաս նորասնային շնչառական խանգարումների ախտանշաններ ունեցող, ինչպես նաև հիպոֆիզային գաջաճություն ու հեպատիտ C հիվանդության ախտանշաններ ունեցող շահառուներին։ 2021 թվականին ձեռք են բերել մոտ 58 անվանում դեղեր, 2022 թվականին արդեն այդ դեղերի անվանացանկը վերանայվել է և ընդլայնվել է և դարձել է շուրջ արդեն 65 անվանում։ Փոփոխությունները տեղի են ունեցել մանկական օնկոհեմատոլոգիական դեղերի անվանացանկում։ Դրա ընդլայնման շնորհիվ այս տարի հնարավոր է դարձել ավելի ամբողջական բուժում տրամադրել երեխաներին։ Բացացել է և ապրելության ցուցանիշները և նաև բուժման արդյունավետությունը բավականին բարձր կլինի։ Ամբողջությամբ 100%-ով իրականացվել է շաքարային և ոչ շաքարային դիաբետիկ շահառուներին հակադիաբետիկ հաբերի տրամադրումը։ 100%-ով տրամադրվել է նաև եվրոպական արտադրության ինսուլինային դեղը։ 0-ից 23 տարեկան քաղաքացիներին տրամադրվել են նաև ինսուլինային անալոգներ, ինչպես նաև 0-ից 18 տարեկաններին տրամադրվել է արյան մեջ գլյուկոզայի որոշման թեստերիզներ համապատասխան սարքավորումներով։ Իդեպ շաքարային դիաբետ ունեցող 0-ից 18 տարեկան պացիենտների համար 2021 թվականից ձեռք է բերվում նաև գլյուկագոն դեղամիջոցը, այն հատկապես օգնում է խուսափել հիվանդության ծանր բարդություններից։ Մինչ այժմ երբեք նախարարությունը ձեռք չի բերել, սակայն 21 թվականից ձեռք է բերել և շարունակաբար կսկսի ձեռք բերել և անվճար տրամադրել պացիենտներին։ Շվեյցարական արտադրության անվճար դեղամիջոց է հատկացվել նաև 2021 թվականին հաշվառված կրծքագեղձի հասկեղ ունեցող շուրջ 195 պացիենտի, 2022 թվականին հաշվառված նման 225 պացիենտ կա։ Բոլոր նրանք մինչև 65 տարեկան կանայք են, 50%-ը 28-ից 50 տարեկան, ու դեղորայքի տրամադրումը կյանքի փրկության շող է։ 21 թվականին տրամադրվել է ողջ կուրսի համար, բուժման կուրսի համար անհրաժեշտ դեղերը ամբողջությամբ, և դրա արդյունքում մենք ունեցել ենք ապրելության ցուցանիշների բարձրացում, և հիվանդության մետաստազները այլևս չեն արձանագրվում այս երկու տարվա մեջ, քանի որ այդ հիվանդները գտնվում են հսկողության տակ։ 2021-22 թվականներին ապրելության ցուցանիշի բարձրացումը անվճար դեղորայքի տրամադրմանը զուգահեռ նաև հեպատիտ C ունեցող պացիենտների մոտ է գրանցվել։ Շուրջ 1500 հաշվառվածներին նորագույն հակավիրուսային դեղ է տրամադրվել։ Շուրջ 95% հիվանդների մոտ ամբողջությամբ բուժում է արձանագրվել, բուժվել են հիվանդները։ Շնչառական խանգարումներ ունեցող անհաս նորածիններին է նաև առողջապահության նախարարության կողմից անվճար դեղամիջոց հատկացվում։ Արդյունքում նորածինների մահացածության նվազում է գրանցվել։ Պետության կողմից տրամադրվող դեղամիջոցներն օգնում են նաև հիպոֆիզային գաճաճության դեպքում։ Ամբողջ կուրսի համար անհրաժեշտ դեղերի քանակը անվճար է։ Ու այս ամենը հնարավոր է դառնում որակյալ դեղերի ապահովման շնորհիվ։ Առողջապահության նախարարությունից վստահեցնում են, իրենց կողմից տրամադրվող դեղերը մեծամասամբ եվրոպական արտադրության դեղեր են։ Դրանք ձեռք են բերվում դեղագործական շուկայում բավական հայտնի պատշաճ գործունեության հավաստագիր ունեցող կազմակերպություններից։ Իրականացված բանակցությունների շնորհիվ, որ արդյունքում եվրոպական արտադրողները մասնակցել են մեր մրցույթներին և իրականացվել է համապատասխան պայմանագրերի կնքումը։ Ու գլխավոր հարցը դարձյալ քաղաքացիների տեղեկացվածությունն է։ Առողջապահության նախարարությունից իրազեկման ամենատարբեր ձևաչափերով փորձում են քաղաքացիներին տեղյակ պահել հասանելիք անվճար դեղամիջոցների տրամադրման կարգի մասին, հորդորում են հետևողական լինել դեղերի թարմացվող անվանացանկերին ու պահանջել բուժհաստատություններից այն, ինչը պետությունն արդեն գնել է քաղաքացիների առողջությունը վերականգնելու համար։ Առողջապահության նախարարության դեղորայքային քաղաքականությունը առողջության վերականգնման ու կյանքի տևողության երկարացմանն է միտված։
Մենք վերադարձանք եւ շարունակում ենք թողարկում իսկ այժմ միջազգային անցուդարձից։ Միացյալ Նահանգները մտադիր չէ կռվել Ուկրաինայում ոչ օդում, ոչ ծովում, այս մասին հայտնել է Պենտագոնի խոսնակը Ջոն Քիրբին պատասխանելով լրագրողների հարցին, թե կարող են արդյոք Միացյալ Նահանգների ռազմական ուժերը ներգրավել Օդեսայից հացահատիկի արտահանումն ապահովելու գործընթացին։ Քիրբին հայտնել է նաև, որ Վաշինգտոնը դեռ վերջնական որոշում չի կայացրել Ուկրաինայի համազարգային կրակի ռեակտիվ համակարգեր տրամադրելու վերաբերյալ։ Մենք գիտենք, որ ուկրաինացիները դրանց կարիքն ունեն, մշտական կապի մեջ ենք Կիևի ղեկավարության հետ, ռազմական աջակցության հարցը քննարկվում է, հավաստիացրել է Պաշտոնյան։ Միջազգային այլ նորությունների մասին կպատմի իմ գործընկեր Լուսինե Ղարսեյանը։ Միջազգային անցուդարձը սկսենք ՆԱՏՕ-ի անդամ պետությունների պաշտպանության նախարարների հանդիպումից, որը տեղի կունենա հունիսի 15-ից 16-ը Բրյուսելում։ Հանդիպմանը ներկա կլինեն Ուկրաինան, Վրաստանը, Ֆինլանդիան և Շվեդիան։ Հանդիպումը կսկսվի աշխատանքային ընթրիքով, նշվում է, որ ընթրիքը տեղի կունենա մամուլի համար փակ ռեժիմով։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը և Ուկրաինայի արտաքին գործերի նախարար Դմիտրի Կուլեբան հեռախոսազրույցում քննարկել են համաշխարհային պարենային անվտանգությունը և Կիևին ռազմական օգտությունը։ Նշվում է, որ արտաքին քաղաքական գերատեսչությունների ղեկավարները քննարկել են անվտանգության ոլորտում Ուկրաինային շարունակվող ամերիկյան օգնությունը։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը և Ավստրիայի կանցլեր Կարլ Նեհամերը հեռախոսազրույցի ընթացքում քննարկել են Ուկրաինայի իրադրությունը։ Ավստրալիայի կանցլերի խնդրանքով Ռուսաստանի նախագահը ներկայացրել է իրավիճակը Ուկրաինայում ռազմական գործողության համատեքստում։ Բացի այդ, Պուտինը Նեհամերին պատմել է Ազովի և Սև ծովերի ջրավազաններում նավագնացության անվտանգության ապահովման աշխատանքների մասին։ Իսրայելի արտաքին գործերի նախարար Յահիր Լապիդը և Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը հեռախոսազրույցում քննարկել են Ջո Բայդենի առաջիկա այցը Իսրայել։ Նշվում է, որ կողմերը նաև անդրադարձել են Ալ Ջազիրայի լրագրողի մահվան հետաքննության թեմային։ Հեռախոսազրույցի ընթացքում Լապիդն իր ցավակցությունն է հայտնել Տեխասում վերջերս տեղի ունեցած զանգվածային սպանության կապակցությամբ։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության ներկայացուցիչները հայտարարել են, որ կապիկի ծաղիկի դեպքում առաջնահերթությունը հիվանդության տարածման զսպումն է, ինչը հնարավոր է ապահովել արագ և համակարգված գործողություններով։ Սա այն հիվանդությունը չէ, որ շատ մտահոգի հանրությանը, սա COVID-ի կամ արագ տարածվող մյուս վարակներից չէ։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության ներկայացուցիչի խոսքով կապիկի ծաղիկը համարվում է ոչ ծանր վարակ և չկա այդ հիվանդության դեմ զանգվածային պատվաստում իրականացնելու անհրաժեշտություն։ Airbus-ը կստեղծի մոլորակի համար անվնաս ինքնաթիռներ։ Ընկերության ներկայացուցիչները հայտնել են, որ մոլորակի համար անվնաս տեխնոլոգիաների ստեղծման աշխատանքներն արդեն սկսվել են։ Ապագա վառելիքի համակարգերը պատրաստվում են օգտագործվել մարդատար ինքնաթիռների արտադրության մեջ, որոնց մշակումը նախատեսվում է ավարտել 2035 թվականին։ Դրանց առանձնահատկությունը մթնոլորտ վնասակար արտանետումների իսպարբացակայությունն է։ Կիպրոսի կառավարությունը որոշում է ընդունել չեղարկել երկիր մուտք գործող զբոսաշրջիկների համար պարտադիր համարվող կորոնավիրուսի թեստի կամ պատվաստման սերտիֆիկատի առկայությունը։ Որոշումն ուժի մեջ կմտնի հունիսի 1-ից։ Ընդ որում սահմանափակումները կհանվեն ինչպես օդանավակայաններում, այնպես էլ նավահանգիստներում։ Վանուատուի խորհրդարանը գլոբալ տաքացման հետևանքով երկրում արտակարգ կլիմայական իրադրության մասին բանաձև է ընդունել։ Ըստ բանաձևի, գոյություն ունի արտակարգ կլիմայական իրադրություն, որը սպառնալիքի տակ է դնում Վանուատուի հանրապետության մարդկանց ու բնության գոյությունը։ Գիտնականների կանխատեսումներով արդեն 2030 թվականին կղզե խմբի շրջանում միջին ջերմաստիճանն ամեն տարի կավելանա 1 աստիճանով, ծովի մակարդակը տասնամյակի վերջում կբարձրանա 18 սանտիմետրով, իսկ մինչ 100-ամյակի վերջը կղզի պետության ամբողջ տարածքը կանցնի ջրի տակ։ Լուսինե Ղարսեյան, Իրական լուրեր։ Եվ վերադառնանք Հայաստան։ 86 կիլոգրամ քաշայինների քառորդ եզրափակչում Հայաստանի ներկայացուցիչ Ռաֆայել Հովանեսյանը ֆանտաստիկ հաղթանակ է դարել բելգիացի Վիկտոր Շերստարետեի նկատմամբ և դուրս եկել Եվրոպայի առաջնության կիսաեզրափակիչ, ապահովելով առնվազն բրոնզե մեդալ։ Հայաստանի բրոնզկամարտի հավաքականից ավելի վաղ բրոնզե մեդալներ էին ապահովել նաև Հովանես Բաչկովն ու Արթուր Բազեյանը։ Կիսաեզրափակիչ մենամարտերը կկայանան մայիսի 29-ին։ Իսկ այժմ եղանակի մասին մայիսի 29-ի և 30-31-ը հունիսի 1-ի և 2-ի գիշերը սպասվում է առանձնատեղումների եղանակ, օդի ջերմաստիճանը մայիսի 28-ից 30-ը աստիճանաբար կբարձրանա 2-ից 4 նիշով։ Այժմի համար նախատեսել էինք այսքանը, կհանդիպենք գլխավոր թողարկմանը, առայժմ։